Աշխատանքի տեսական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկում էին, թե ինչպես անել, որ օրինակ նպաստառու ընտանիքի անդամը պետությունից ստացած նպաստով խաղադրույքներ չկատարի։ Խաղում են ոչ միայն նպաստառու ընտանիքի անդամներ, այլ նաև զինված և տարբեր ուժային կառույցներում ծառայողներն ու աշխատողները։ Խնդիր է դրված նրանց համար էլ արգելքներ սահմանել շահումով խաղերի մեջ չներգրավելու համար։ ՊԵԿ նախագահը նախագիծ է բերել ազգային ժողով, որը կարգել է նաև խաղադրույքներ կատարել Արտասամանյան հայտնի շահումով խաղեր կազմակերպող կայքում։ Պատգամավորները, սակայն, պնդում են, որ խաղադրույք կատարողը այդուամենայնիվ խաղալու տարբերակներ կգտնի նաև Արտասամանյան ոչ հայտնի կայքերի միջոցով։ Օրենսդրական կարգավորումներ կան, որ Հայաստանում գտնվող քաղաքացին չկարողանա դրսում գործունեություն ծավալող ոչ հանրահայտ կայքերով խաղադրույք կատարել։ Փորձել են խաղալ այնտեղ, որոնք որ այդքան էլ իմիջի վրա ուշադրություն չեն դարձնում, կամ հենց ֆինանսական մեքենայությունների մեջ են ներգրավված, կամ հենց նման շուկաների վրա են կենտրոնացած, որտեղ չի կարելի եւ այսպես ասած իրականում հենց մարդկանց խաբելով են զբաղված, եւ այդտեղ փոխանցի խաղա, պարտվեց, հաղթելու դեպքում էլ փողը չտան եւ այսպես շարունակ։ Պատգամավորը հարց ուղեց ՊԵԿ նախագահին, ինչ պետք է անել այս դեպքում, կան մեխանիզմներ արատավոր այդ երևույթները եւս բացառելու համար։ IP հասցեներն ամբողջովում եւ կենտրոնական բանկը, քանի որ արգելվում է այդ գործնական տեսակը, ունի որոշակի պարտականություններ, որպեսզի արգելապակի նաև փոխանցումները նմանատիպ խաղի կազմակերպիչներ, այնպիսի էջեր են, որոնք որ ամբողջությամբ ստվելում են գործում, եւ ձեր ասած ռիսկը, որ նույնիսկ շահման դեպքում շատ քիչ հավանականություն, որ այդ շահումը ստանալու են, եւ սպառողներին պետք է դրա մասին իրազեկել եւ զերծ պահել հնարավորինս առհասարակ խաղալու ցանկությունից։ Հանձնաժողովի անդամները մանկական շահումով խաղերի վտանգավորությանը եւս անդրադարձան։ Երեխաներ կան 1000 դրամ խաղադրույք են կատարում, շահում են մի քանի անգամ պակաս գումար եւ ոգեւորվում։ Մենք պատրաստում ենք պատանի խաղամոլներ ապագայի համար։ Ինչ պրակտիկա կա աշխարհում այս իմաստով։ Տական երկրներ, որ արգելում են մանկական շահումով խաղերը, թե ոչ, դրա համար սահմանվում է գործնական համար մեծ պետական տուրքեր, այսինքն ուղղակի որևէ մեկը չի կարող բերել ինչ-որ խաղային ապարատ դնել և շահույթ ակնկալել։ Ռուստամ Բադասյանը հայտնեց, որ ստեղծվել է միջգերատեսչական հանձնաժողով, հայտարարվելու է մրցույթ, կընտրվի օպերատոր և օպերատորը խաղի կազմակերպիչների հետ կնքելու է պայմանագիր։ Շահումով խաղի կազմակերպիչները պայմանագրային հիմունքներով դուրքեր կվճարեն օպերատորին։